Հանգստյան օրերին Նինոց Մինդայի շրջանում եղանակ անբարի նպաստ էր։ Ձյան տեղումներ բուք քամի։ Որն էլ շարունակվեց այսօր։ Այս ամենը իր հերթին բերեց ճանապարհային խնդիրներ։ Քաղաքապետի տեղակալ Արմեն Բդոյանի հսկողությամբ արդեն մի քանի օր է իրականացվում է գյուղական ճանապարհների մաքրում։ Շատ լավ մաքրում են ճանապարհները, բացում են, դժգոհություն չկա մեր շրջանի ղեկավարության կողմից, նախդի շատ լավ է։ Արդեն 2-3 անգամ է բանանգը, ինչ ծունը տեղացել է, տեխնիկա գալիս ճանապարհը բացում են, ինչ ասեմ։ Հունվարից հետո է ծունը եկել, նոր է տեղումները տեղացել, նոր է ճանապարհը ծունը եկել, նոր է սկսվել ճանապարհների փակում, տեղումներ, մինչև հունվարի վեր, որ ծունը եկել, որ տեղումները եղել, լավ է, այս տարվա ձմեռը շատ բարենպաստ ձմեռ եղել, պայման եղել։ Այսօրվա դրությամբ մաքրման աշխատանքներ են իրականացվել Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Տամբովկայի, Հեշտիայի, Խանչալիի և Արագյալի գյուղական համայնքներում։ Ճանապարհները ձնից և մերկասառույցից մաքրվում են հատուկ տեխնիկայով և հումքով։ Նախորդ պատրաստել էինք, աղ լցրել եմ դեպի ես այնտեղ մի 4-5 տեղ այդ ոլորաններում, որտեղ որ մերկասառույց կլինի, նու աշխատող ունենք, հիմնականում աշխատող ինքը հենց ծունը կալած ժամանակը ինքը գրել է ճանապարհներում կաշե, հսկեք, այսինքն փռեք այդպես ասած, ավազը, աղը աղապատում է։ Իշկիրապերվի ես անցած բուքին, այո, եկել էր մեծարակել, լրիվությամբ չէր փակվի, բայց նեղացել էր ճանապարհը, Արմանը, ես միջամտությամբ զանգել էին այստեղ մունիցիպալիտետ, ուղարկել էին տրակտորը, աշխատող տրակտորը եկել, լայնացել էր ճանապարհը, ասենք հիմնականում փակ չի եղել, փակ չի եղել, որ փակել ճանապարհը։ Նու հետևողներ կան, կաշխատին տորադելն է, ավտո կզա ճանապարհն է, բոլորն էլ ուշի-ուշով հետևենք ճանապարհն, այնպես չէ որ առաջին զանգի դեպքում կգան, կմաքրեն։ Լավ է, հիմա նախդի նոր եմ եկել ես, լավ է վիճակ է, դեռ նորից աղը, այդ աշխատողը լսրել էր աղը, ավազը հետը մեկտեղ, լավ է ոլորաններում, ոչինչ, մերկա սարուտ չէ, այդպես սարուտ չէ, բայց դե ծունը վերևից գալիս է։ Փետրվարի 6-ին 3 տեխնիկա աշխատում են Կատնատու, Փոքր Խանչալի և Վլադիմիրովկա ուղությամբ։ Բոլոր 3 ուղություններով ճանապարհը երթևեկելի է, սակայն եթե եղանակը այսպես շարունակվի, ապա կարող է կրկին փակվել։ Հորդորում ենք վարորդներին, մինչ երթևեկություն ծրագրելը հաշվի առնեն եղանակային պայմանները։